Նախ մենք հանձնեցինք մեր այն նամակը, որ այսօր Տիկին Հարությունյանը կարդաց այս բեմից, եւ մենք բոլորով միասին հա երթով գնացինք եւ հանձնեցինք դա։ Նաև հանձնել ենք ձեր ստորագրությունները, որոնք դուք ստորագրել էիք, մենք պատճենեցինք մեկը ուղարկելու համար կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարություն, իսկ մյուս օրինակը տվեցինք Հայաստանի Հանրապետության վարչապետին, որ պետք է փոխանցվի նրան։ Երեխայք, այնտեղ մենք զրուցեցինք եւ զրույցի ընթացքում մեզ նաեւ առաջարկ եղավ կրթության, գիտության նախարարությունից, որ պարոն Դումանյանը ուզում է մեզ հետ հանդիպել եւ հրավիրեց մեզ կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարություն, սակայն Տիկին Հարությունյանը մերժեց, ասելով, որ եթե ուզում են մեզ հետ զրուցել, թող գան։ Եթե ուզում են մեզ հետ զրուցել, թող գան համալսարան եւ զրուցեն, եւ իհարկե մենք նշեցինք, որ ամսի 14-ին մենք հրավիրել էինք պարոն փոխվարչապետին, հա, համարձում Մատևոսյանին եւ կրթության, գիտության, մշակույթի, սպորտի հանձնաժողովի նախարարության նախարար պարոն Դումանյանին, սակայն նրանցից եւ ոչ ոք հարկ չհամարեց գալ համալսարան։ Իսկ հիմա մենք սպասում ենք մեր պատասխանին, թե ինչ ենք անելու, հա, հետագա քայլերը, արդյոք որոշումը կասեցվելու է թե ոչ։ Ու մենք պետք է սպասենք, դասադուլը շարունակվում է, իսկ մնացած բոլոր մանրամասները հետևեք մեր պրես ռեգիստրում, ամեն ինչ կգրվի հատարհատ։ Շնորհակալություն։ Ովքեր որ չեն հավատում մեր ուժերին, որ մենք կարող ենք դա անել, մենք մի հատ լավ շուխուրով, հավեսով, ջիգարով գնացինք ու այն մարդկանց, ովքեր որ պետք էր այդ շուխուրը ու ջիգարը տեսնեին, տեսան։ Մի քանի կարևոր բան, մեր շարժումը գնալով լրջանում է ու այդ լավ է, մենք էլ ներսի դրսով չենք սահմանափակվում, բայց լրջանալու հետ պետք մենք շատ անելիք ունենք ու պետք է մենք էլ նաև լրջացնենք հատկապես մեր խոսքը։ Where is the Բոխացե Դումանյան Սիրում եմ բոլորի